Ոստիկանության և պաշտպանության նախարարության միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության 4-րդ վարչության մի խումբ ծառայողներ օգոստոսի 16-ից նոյեմբերի 26-ն ընդգրկվել էին պաշտպանության նախարարության դիպուկահարների պատրաստման դպրոցի հերթական հոսքում։ Ուսուցման արդյունքում ոստիկանները համապատասխան փորձ և մասնագիտական բազմակողմանի գիտելիքներ ձեռք բերեցին, իսկ դեկտեմբերի 1-ից 5-ն անցկացված եզրափակիչ ստուգարկների արդյունքում նրանց շնորհվեց դիպուկահարի որակավորում և հանձնվեցին համապատասխան հավաստագրեր։ Ուսման ընթացքում ցուցաբերած բարձր առաջադիմության համար 4-րդ վարչության ծառայողները պարգևատրվեցին պատվոգրերով։